Uzun. Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում ես Գյուրքում, մեզանից յուրաքանչյուրը այս օրին մեզ ցավ ապրելով, սուքը սկալով պատգամ ունի. Մենք շատ լավ հասկանում ենք այս օրերի ընթացքում ինչ դավաճանական գործողություններ են տեղի ունեցել. Ապագայում մենք նաև հնարավորություն ենք ունենալու մանրակրկիտ տեղեկացնելու ամբողջ աշխարհում, ամբողջ հայությանը, թե ինչ պետք է արվել, ինչը և չի արվել. Մոնտեն հստակ միտք է և պատգամ է թողել. Սուքը, ավերժը, եթե չկա պայքար, այո, պայքար նաև խաղաղ ժամանակահատվածում, պայքար, որպեսի կարողանան բեկում նաև փոփոխություններ մտցնել. Ցավոք սրտի, շուրջ 2.5 տարի Հայաստանի Հանրապետությունում ձևավորվեց կեղծ օրակարգ. Մեզ, հայրիս, մեր երկրի քաղաքացիների շեղելով, մենք տեսնելով, թե երկրի մեկ խտրի Ստամբուլյան կոնվենցիան, Լազարոտնա, ամենաբարձր պաշտոնյաների մակարդակով ընտանիքի ինստիտուտն էին խալխլում, եկեղեցին էին քննադատում, պատմության հիմնախնդիրներն էին խալխլում. Ինչ էիք ուզում սերմանել մեր ժողովրդի մեջ? Հայ ազգի իր տեսակով միջփորձություններ տեսել է, և չի եղել այնպիսի փորձություն, որ ի վերջո պատվով չհաղթարի. Մեր ժողովուրդը իր տեսակով հաղթող է, և ուշ թե շուտ մենք ունենալու ենք մեծագույն հաղթանակներ. Սիրելի հայրենակիցներ, խոսելով հաղթանակից, այսօրվա իշխանությունը, կառավարության ղեկավարը, նախարարները, բանոյական, երկրական իրավունք չունեն պաշտոնավարելու. Պարտված անձը, պարտված պաշտոնյան, ծախողած, բացթողումների մեջ թաղված անձին իրավունք չունեն պաշտոն զբաղեցնելու և Հայաստանի Հանրապետություն ներկայացնելու. Տարիներ շարունակ մատնանշել ենք, որ մեր հիմնական գործընկերների հետ պետք է ազնիվ և ճիշտ քաղաքականություն վարենք, Ռուսաստանի Դաշնության հետ, տարածաշրջանի պետությունների հետ, աշխարհաքաղաքական կենտրոնների հետ. Ինչ եք տեսել? Ապաշտոր քաղաքականություն. Այս փորձության օրերին քանի պետություն կանգնեց Հայաստանի Հանրապետության կողմը որպես եղբայրական պետություն? Ձեր գնահատականը մեկն է, պետք է մեկ օրակարգի շուրջ նստեք առանց ցնցումների, խաղաղ բանակցություններով անցնցում իշխանությունները հանձնեք, և մի բան էլ է հստակ, ով էլ որ գա, որ ուժերն էլ որ գան, դուք փոխել եք շատ բարդ վիճակ, դուք եք այսօր պաշտոնի կռիվանում, այս վատ վիճակը ստեղծել եք և խորացնում եք այս վիճակը։ Տարածաշրջանում արդեն տեսնում եք Շտամի պետությունը ինչպիսի հետորաբանություն է զարգացնում, փորձում են ներկայացնել Հայաստանին որպեսի 50 միլիարդ ուժ վճարի, որն է մեր դիվանագիտական պատասխանը, որ սերումներին եք թողնելու, թե թողնելու եք փախտեք ձեզ բնորոշ ձևով, պաշտոնյա չի կարողանալու փախտել։ Բոլորը, բոլորը կրկնում են, բոլորը, ով մեղավոր է եղել, պատասխան է տալու։
շատ հետաքրքիր բնութագրումով հանդես է եկել, որը ակտուալ է առ այսօր։ Ասում է, երբ թագավորի գլխին թագը մեծ է, իր չափով չէ, իր հակով չէ, դա ընկնում է աչքերին և թույլ չի տալիս, որպեսի նա տեսնի իրականությունը։ Հետո նա ընկնում է բերանին և փակում է, չի թողնում իրականությունը խոսելուց։ Նրանից հետո ընկնում է վզին, պարանոցին, այդ ժամանակ արդեն ժողովուրդն է տեսնում և ժողովուրդն է խոսում և այդ թագը նրան է խեղդում։ Մենք հաջողվում ենք, Հայաստանի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունը, աշխարհասփյուռ հայությունը հաջողելու է և հերաստելու է բոլոր դավաճաններին և մենք ունենալու ենք նորանոր հաջողություններ և հաղթանակներ։